Վանաձորում ճանապարհային ճգնաժամ է քաղաքի 200 կիլոմետր ճանապարհներից միայն կենտրոնական փողոցն է բարվոք վիճակում։ Մնացած 188 կիլոմետր ճանապարհներին համատարած փոսեր են։ Վանաձորի ավտոտեղ սպասարկման կենտրոններում հերթեր են գոյանում։ Այս վիճակը պարբերաբար դառնում է նաև խոշոր վթարների պատճառ։ Մաշնի քյուրի հաշկա։ Ամենից փոս թե ոչմ չես կարամ փոսերից։ Ես պայնել վնասված կշմեմ, չեմ փոխը մստիպված, որ փոխեմ նորից պտի վնասվի։ Խայտարակ վիճակ, խայտարակ վիճակ, մեքենան լրիվ ջարդվում է։ 5 հոգի մարդ ենք տանեմ, 6-րդը պտի մի գործ անենք մեքենայի վրա, անպայման, մի բան ջարդվում է, մի բան մի ռեզին կտրեմ, վերջ էլի։ Անընդհատ մեքենան աշխատում է ու դարի տակ, դե պտի քաղաքում տված է ժամը 60 կիլոմետր, մենք շում ենք ժամը 20 կիլոմետր։ Շատ դանդաղ, 3-րդ սկորուս դա չենք կարում դնենք։ Դրանից ինչ ա կատարվում, գազ շատ ավառում, գազ շատ ենք վառում, մեքենային ջարդում ենք։ Մենք էլ, այսինքն վնասով ենք աշխատում, ահա որ վնասով ենք աշխատում, բայց էլի աշխատում ենք ստիպված։ Դե այդքան գուքար եք մուծում, այդքան տեղած մոտոր ենք անում, գոնե այս փոսերը լցնեն, ուրիշ ինչ պետք է ասենք։ Ճանապարհ չունենք, ոչ մի տեղ չունենք։ Ոչ մի տեղ ճանապարհ չկա, որ ճամփերը գնում ես նույնն ա։ Վանաձորի համայնքյան բաժակը լցվել է, շատերը վնասների փոխհատուցման պահանջով հասել են դատարաններ։ Փաստաբան Արթուր Սուքիասյանը նմանատիպ 3 գործ վարում է եւս 4 վարորդի խնդրով շուտով կդիմի դատարան։ Հայցերն ընդդեմ համայնքապետարանի են ճանապարհային նշանների բացակայությունից մինչև փոսեր ու վթարներ։ Շահառուներից մեկի գործով զբաղվել ենք, հայցը ներկայացվել դատարան։ Պահանջը վնասի հատուցման պահանջ է, ասինքն քաղաքացին երթևեկել է ընդհանուր օգտագործման ճանապարհով, այդ ասֆալտապատ հատվածի ոչ բարեկարգ վիճակում գտնվելու պատճառով վնաս է պատճառվել տրանսպորտային միջոցին։ Պահանջը ներկայացվել է միայն այն մասով, որը որ ակնհայտ, այսինքն փոս եւ վնասվածք, այսպիսի պահանջ է։ Ընդհանրապես 48500 դրամի պահանջ է։ Հայտնի հանգամանք է, թե ինչի Ամերիկայի Միացյալ Նահանգների ճանապարհները դարձել այդքան լավը, այսինքն ոչ թե իշխանությունները հենց սկզբից մտածել են այդ ճանապարհները կարգի բերելու համար, պարզապես երկար տարիներ շարունակ այնքան են վնասների հատուցում վճարել, որ ի վերջո որոշել են, որ ավելի ճիշտ է ճանապարհները կարգի բերել, քան այդ գումարները ուղղել վնասների հատուցմանը, հետևաբար սա արդեն փորձված եւ իր դրական արդյունքը ունեցող օրինակ է։ Պարտադիր պայման է, որ վնասը պատճառելու պահից սկսած ամեն ինչը հստակ եւ ճշգրիտ ձեւով ամրագրվի, որովհետեւ հետագայում, քանի որ դատարանը ներկայացվելու պահանջը, դատարանում համապատասխան ապացույցներ պետք է ներկայացվեն, այսինքն քաղաքացին այնպես չստացվի, որ ինչ որ մի բան բաց թողնի, կարևոր ապացույցներ հավաքելու փուլում եւ հետագայում նոր դիմի իրավաբանին։ Մինչ Հայաստանի մյուս քաղաքներում վարորդները երթևեկում են փոսալցված փողոցներով, Վանաձորում միայն փոսերն են մեծանում։ Քաղաքի ճանապարհների սպասարկման մրցույթը շահած կազմակերպությունը շուրջ 2 ամիս է սկսել աշխատանքները, բայց միայն փորելու։ Փոսալցումներին խանգարում է եղանակը, վստահեցնում է համայնքապետը։ Ճիշտ ասած, դժգոհությունները ամբողջովին իրավացի են, ուղղակի օբյեկտիվ է պատճառը, ամբողջ մայիս ամիսը 2 օր է, որ Վանաձորում անձրև չի տեղացել, այդ 2 օրը հասցրել են, 2-3 օրը հասցրել են ամբողջ այդ փոսերը պատրաստեն հասվատալցման համար, բայց եղանակը ցավոք թույլ չի տալիս, 3 էլ փորձեցինք լցումը կատարել, բայց օրվա երկրորդ կեսից սկսեց տեղատարապ անձրև տեղալը եւ քաղաքացիները ավելի պիտի դժգոհեն, եթե նախկինում եղել են նախադեպեր, երբ որ անձրևա ջրերի մեջ են ասֆալտը լցրել եւ ավելի մեծ է եղել դժգոհությունը։ Մինչ քաղաքապետարանը հետևում է եղանակի կանխատեսումներին, մեծանում է դատարան գնացող վարորդների թիվը։ Ըստ փաստաբանների, եթե վնաս կրած բոլոր վարորդները դիմեն դատարան, համայնքապետարանը ստիպված կլինի փոխհատուցել ճիշտ այնքան գումար, որքան նախատեսվում է փոսային նորոգումների համար։ Ճգնաժամը մասնակի հաղթահարելու եւ փոսային նորոգումների իրականացնելու համար համայնքապետարանը սահմանել է ժամկետ մինչեւ օգոստոսի 31-ը, մինչդեռ հանրապետությունում վերջնաժամկետ էր սահմանված մայիս ամսվա ավարտը։ Կսպասենք, տեսնենք, որ օթերևութաբանները նման տխուր կանխատեսումներ անեն, մենք ստիպված կլինենք այլ միջոցների դիմենք, երևի թե անձրևի պայմաններում տեղում փորձեն օդի միջոցով ջուրը հեռացնել եւ ասֆալտը լցնել, որովհետեւ ուրիշ տարբերակ չկա, ցավոք բաց երկնքի տակի աշխատանքները։ Հերմինե Յավրյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։